Ողջույն, հարգելի հայրենակիցներ, մենք հաղորդաշարն է Հայք Նյուզ լրատվականի ուղիղ եթերում։ Հյուրս այսօր Երկրապահ կամավորական միության նախկին փոխնախագահ, Երևանի նախկին քաղաքապետ, Նիկոլ Դուման կամավորական ջոկատի հրամանատար, Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական միավորման ղեկավար Ալբերտ Բազեյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Բազեյան, հրավերս ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերքի համար։ Պարոն Բազեյան, ձեր սերնդի լավագույն ներկայացուցիչները ամեն ինչ արեցին, որ Արցախը ազատագրվի։ Հայկական Արցախը մենք կարողացանք 70-80 տարի, այդ ադրբեջանական բռնազավթումից հետո ազատագրվեց։ Այստեղ շատ կարևոր երկու գործոն կար Արցախի ազատագրման հետ կապված։ Մի կողմից հոգեբանական գործոնն էր, որովհետև անցած դարասկզբին հայոց ցեղասպանության, մեր հայրենիքը արևմտյան ամբողջ մեր Հայաստանը կորցնելուց հետո Արցախի ազատագրումը նոր ուժ էր, նոր ոգևորություն էր մեր ժողովրդի համար։ Եվ մյուսը քաղաքական գործոնն է, որովհետև հայկական Արցախով Հայաստանը ամուր էր։ Տարածաշրջանում քաղաքական գործոն դարձավ Արցախով Հայաստանի Հանրապետությունը։ Այսօրվա իշխանությունը, ԿՊ-ական իշխանությունը հայտարարում է, որ մենք ասում են հրաժարվել ենք Արցախից, որպեսզի ուժեղացնենք Հայաստանը եւ որպեսզի Հայաստանի ինքնիշխանությունը փրկենք։ Պարոն Բազեյան, ես հիմա ուզում եմ ձեր գնահատականը լսել այս առնչությամբ։ Ձեր սերունդը ասում էր Արցախով Հայաստանն ուժեղ էր եւ ազատագրեց Արցախը, այս մարդիկ ասում են Արցախը բեռ էր եւ խանգարում էր Հայաստանին որպես պետականություն գոյություն ունենալուն։ Ես կխնդրեմ այս առումով ձեր գնահատականը, ինչի հետ մենք գործ ունենք, խնդրեմ։ Ուրեմն պատմականորեն Արցախը եղել է Հայաստանի ամենակարևորագույն նահանգներից մեկը։ Մենք կորցրել ենք մեր պետականությունը թուրքերի արշավանքներից հետո։ Կիլիկիայի պետականությունը գոյատևել է մինչև 1375 թվականը, որից հետո մենք չենք ունեցել պետականություն, բայց Արցախում Արցախի մելիքությունները, 5 մելիքությունները, Խամսայի մելիքությունները կիսանկախ վիճակում են եղել։ Արցախը եղել է պատվար հայ ժողովրդի համար։ Արցախցիք տվել են բազմաթիվ հերոսներ։ Արցախը տվել է 4 մարշալ մեր խորհրդային միության տարիներին։ Արցախը ընդամենը 70 տարի է եղել Ադրբեջանի կազմում։ 1921 թվականին, ուրեմն բոլշևիկների եւ թուրքերի Աթաթուրքի համաձայնությամբ եւ համաձայնագրով Արցախը թողել են Ադրբեջանի կազմում 21 թվականին, 1921 թվականին։ Արցախը, հայկական Արցախը Ադրբեջանի կազմում են դրել, Նախիջևանն էլ հետը միասին, եւ 91 թվականին հանրաքվեով Արցախը հայտարարել է իր անկախությունը։ Օրեր առաջ սեպտեմբերի 2-ին մենք նշեցինք Արցախի անկախության հիմնադրման 33-րդ տարեդարձը։ Առանց Արցախի։ Այո, 33-րդ տարեդարձը առանց Արցախի, բայց Արցախի ներկայացությունում մենք ուրեմն նշեցինք դա։ Իսկ ինչ վերաբերվում է Արցախյան ազատամարտին, 88 թվականի Արցախյան շարժումը մեր ժողովրդի մեջ արթնացրեց հայրենասիրական ոգին։ Չունենալով բանակ, կամավորական ջոկատներ կազմավորվեցին, որոնք պայքարեցին ու ազատագրեցին Արցախի մեր բնակավայրերը ու պաշտպանեցին մեր հայրենիքի սահմանները, իրենց թիկունքում հնարավորություն տալով ստեղծելու բանակ։ 93 թվականին արդեն հայոց բանակում զորակոչված զինվորները կամավորականների հետ, երկրապահների հետ կողք կողքի պաշտպանում էին մեր հայրենիքը եւ Արցախի ազատագրում էին Արցախի բնակավայրերը։ 94 թվականին կնքվեց զինադադարի պայմանագիր։ Այդ ժամանակ ուրեմն ազատագրված էր ամբողջապես Արցախը եւ նրա շրջակա տարածքները որպես պաշտպանության գոտի, ավելի քան 12000 քառակուսի կիլոմետր տարածք։ Բոլոր տարիների իշխանություններին մենք առաջարկում ենք ճանաչել Արցախի անկախությունը Ադրբեջանից, որովհետեւ Արցախը խորհրդային միության սահմանադրությամբ եւ բոլոր օրենքների համաձայն անկախացել էր Ադրբեջանից ու մենք պատերազմը հաղթելով պաշտպանել ենք Արցախի այդ անկախությունը։ Բայց տարբեր տարիների իշխանությունները հայտարարում էին, ընթանում են բանակցություններ, եթե ճանաչենք Արցախի անկախությունը, կսկսվի պատերազմ։ Ժամանակի ընթացքում չճանաչեցին Արցախի անկախությունը, բայց 20 թվականին սկսվեց պատերազմ, որին մենք ցավոք սրտի պատրաստ չէինք, որովհետև Հայաստանը ղեկավարում էր մի մարդ կամ մի իշխանություն, Նիկոլ Փաշինյանը, ով որևէ գաղափար չուներ ոչ պատերազմից, ոչ էլ բանակից, ով չէր ծառայել բանակում,
ով հանդիսանում էր գերագույն գլխավոր հրամանատար, ով մեր երկիրը տարավ, սրեց իրավիճակը, գնաց Արցախ հայտարարեց Արցախն Հայաստանի եւ վերջ, սրելով իրավիճակը, իսկ Ադրբեջանը այդ տարիների ընթացքում պատրաստվում էր պատերազմի, վաճառելով իր նավթը, իր գազը, զինվելով իր բանակը եւ ունենալով հզոր դաշնակիցներ, ինչպիսին էր Թուրքիան, իրենց ցեղակիցները, Իսրայելը, որը զինտեխնիկայով ու հետախուզական միջոցներով օգնում էր Ադրբեջանին, այդ թվում նաև Պակիստանը, որը առ այսօր չի ճանաչել Հայաստանը որպես անկախ պետականություն ու չունենք մենք նրա հետ դիվանագիտական հարաբերություններ։ Իսկ մենք մնացինք մենակ այդ պատերազմի ընթացքում ցավոք սրտի ուժերն անհավասար էին։ Մենք չենք կարող մեղադրել մեր բանակին, մեր զինվորներին այդ պարտության համար։ Պարտության համար պատասխանատուն գլխավորապես Հայաստանի իշխանություններն են, մեր դիվանագիտությունն է Նիկոլ Փաշինյանի ուրեմն ղեկավարությամբ մենք ցավոք սրտի կրեցինք պարտություն։ Պարոն Բազյան, դեռ այդ մասին կխոսենք, բայց ես նորից ուզում եմ անդրադառնանք հարցին, ինչու են այս մարդիկ շեշտում, որ Արցախը եթե լիներ, եթե պահենք Արցախը հայկական, ապա Հայաստանը կթուլանար։ Ես ուզում եմ հասկանալ, չէ՞ որ Արցախը տվեցինք, մենք իրականում կորցրել ենք մեր ռազմավարական նշանակության կարևորագույն կետերը։ Հիմա Թուրքը կանգնած է ջերմուկի գլխին։ Արցախը պատվար էր Հայաստանի համար։ Արցախը մեր հայրենիքի մի հատվածն է։ Արցախցիները Ադրբեջանի քաղաքացիներ չէին, նրանք չէին ընդունել Ադրբեջանի քաղաքացիություն, նրանց անձնագրերը Հայաստանի անձնագրեր էին։ Եվ նորից եմ կրկնում, Արցախը միշտ եղել է պատվար մեր ժողովրդի, մեր Հայաստանի համար։ Հիմա եթե քանի Արցախը չկա, արդեն վտանգի տակ են Սյունիքը եւ Վայոց ձորը։ Այսինքն այդ հստակ փաստը, Անբազյան, այդ պատերազմից հետո կներեք ավարտեմ, ուրեմն շատ դիրքեր, բարձր դիրքեր անցել են ադրբեջանցիների վերահսկողության ներքո։ Կապանի օդանավակայանը կրակի տակ է, ջերմուկը կրակի տակ է, ցավոք սրտի թիրախ արդեն դարձել են թիրախ բանի համար, էլի մեր համար, վտանգավոր են դարձել։ Եվ այս վիճակից բնականաբար պետք է ազատվել։ Այդ հստակ փաստը ինչու է խեղաթյուրում այս ԿՊԵ-ական իշխանությունը։ Պարզ է, չէ, քարտեզին նայելով էլ տեսնում ենք, Արցախը կորցրեցինք, դարձել ենք խոցելի անվտանգության տեսանկյունից։ Ինչ նպատակ ունի կեղծելու, մարդկանց աչքն է փակում, դժվար է նայել քարտեզին հասկանալ, որ սպում է օրինակ Արել Սիմոնյանը։ Նրանք իշխանության են եկել դրսի օժանդակությամբ, դրսի ֆինանսավորմամբ եւ կատարում են դրսի պատվեր։ Լավ, դուք վերջերս ձեր արտաքին քաղաքական ուժերի, արտաքին երկրների հանձնարարականներն են նրանք կատարում։ Նրանք եկել են իշխանության օժանդակություն ստանալով դրսից։ Դուք վերջերս ձեր հարցազրույցներից մեկում խոսելով 44 օրյա պատերազմի մասին, հստակ ասում եք, որ այդ պատերազմը պայմանավորված էր Փաշինյան, Ալիև եւ այդ համաձայնության արդյունքում, որ այդ համաձայնության հետևանքը եղավ Արցախի հանձնումը, եւ դուք նաեւ ասում եք, որ կան հստակ փաստեր։ Այս մասին շատերն են խոսում, բայց հետաքրքիր մի բան, առ այսօր այս մարդիկ շարունակում են տարբեր ուղղություններով մեղավորներ գտնել։ Արցախի հանձնման հարցում ասում են մեղավորը մեկ նախկիններն են, հետո ասացին ռուսներն են, հետո ասում են բանակն է, բանակի զինվորական ղեկավարությունն է, հիմա էլ ասում են Արցախի ղեկավարներն են հանձնեցին Արցախը եւ դուրս եկան։ Ուրեմն Հայաստանը հանդիսանում էր Արցախի անվտանգության երաշխավորը։ Հայաստանը չկատարեց Արցախի անվտանգության երաշխավորի իր դերը։ Պատերազմը սկսվեց առավոտ գիշերով սեպտեմբերի 27-ին 20 թվականին։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը Հայաստանում չէր։ Որտեղ էր մեր արտաքին հետախուզությունը։ Ադրբեջանը հստակ պատրաստներ պատերազմի։ Ինքնաթիռները ռազմական Թուրքիայից թռնում էին Ադրբեջան, տանելով այնտեղ Սիրիայից, Իրաքից վարձկաններ, տանելով ռազմական տեխնիկա, բայրակթարներ եւ այլն եւ այլն։ Եվ Իսրայելից նաև զինտեխնիկա էր ուղարկում Ադրբեջան, Պակիստանն էր օգնում Ադրբեջանին, անհավասար էր այդ պատերազմը։ Եվ հետևյալը, ուրեմն առավոտ գիշերով պատերազմը սկսվել է, ադրբեջանցիք հարձակվել են հարավից, հյուսիսից, արևմուտքից Արցախի վրա։ Ազգային ժողովում ընթանում է հատուկ նիստ։ Նիկոլ Փաշինյանը ամբիոնից հայտարարում է. եկեք պայմանավորվենք, ինչ է լինի մենք պես պարտված չենք ճանաչելու, ինչ է լինի մենք պես պարտված չենք ճանաչելու։ Հետաքրքիր է, ասենք Նիկոլ Փաշինյանը բախտագուշակ էր, որ գիտեր, որ մենք պետք է պարտվենք, բայց մեզ պարտված չճանաչենք։ Եվ կան բազմաթիվ տեղերում ես կարդացել եմ վերլուծություններ, իրականություն եւ այլն, որ Նիկոլ Փաշինյանը Ալիևի հետ համաձայնեցված, պլանավորված տարել է մեր երկիրը պատերազմի,
որպեսզի այդ պատերազմում մենք պարտվենք ու Արցախը ինքը հանձնի Թուրքին։ Եվ հետևյալը, ուրեմն ինքը հայտարարեց, որ մենք կարող ենք ունենալ նույն վիճակը առանց պատերազմի։ Եթե կարող ենք ունենալ նույն վիճակը, ինչու գնացիր Արցախ, հայտարարեցիր Արցախը Հայաստանը եւ վերջ ստրելով իրավիճակը եւ հնարավորություն տալով ադրբեջանցիներին հարձակվել Արցախի վրա։ Պարոն Բազարյան, տեսեք, ինքը ամեն ինչ անում է ապացուցելու համար, որ մինչ իր իշխանության գալը եւ փաստաթղթային առումով է Արցախը հանձնված եղել, եւ մեր բանակն էլ լավ վիճակում չի եղել։ Իդեպ այսօր էլ Անդրանիկ Քոչարյանը խոսում էր այդ մասին, որ եթե մեր բանակը ուժեղ լիներ, մենք 44 օրյա պատերազմում այդպես այդ վիճակում չէինք հայտնվի, բարդություն չէինք կրի։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, դուք ռազմական գործիչ եք, մինչև 2018 թվականը մեր բանակը ինչ վիճակում է եղել։ Իզորու էր մեր բանակը, եթե ճիշտ ղեկավարվեր, կառավարվեր, հաղթանակ տանելու, թե բանակին էլ տարան պարտության սրանք։ Պատերազմում հաղթանակ տանելը միայն բանակի ուժերով պայմանավորված չի։ Դիվանագիտական նաև պետք է հաջողություններ մենք ունենք։ Մենք ունենք դաշնակիցներ։ Ես ասացի արդեն Ադրբեջանը քանի դաշնակիցներ ուներ։ Մենք ցավոք սրտի չունենք դաշնակիցներ այդ պատերազմի ժամանակ։ Դա մեկ։ Փաշինյանի քաղաքականության հետևանքով։ Այո, Փաշինյանի քաղաքականության, այս իշխանության քաղաքականության հետևանքով մեր դիվանագիտությունը չէր աշխատել։ Մենք չունեցանք դաշնակիցներ։ Մենք կարող ենք ունենալ դաշնակիցներ Իրանը, որը լարված հարաբերություններ ունի Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, որովհետեւ նրանք ուզում են Իրանի վրայի ատրպատական նահանգով վերցնելով գնան Միջին Ասիա, Թուրքմենստան, Ղրղզստան, Ղազախստան, Ուզբեկստան, թուրքալեզու ժողովուրդներ են, մեծ Թուրանի գաղափարը։ Նաև մեր վրայով Սյունիքով անցնեն, միանան ու գնան մինչև Միջին Ասիա եւ Ռուսաստանի, ասենք, բուրյատներ, բաշկիրներ, թաթարներ եւ այլն թուրքալեզու ժողովուրդներ են, մեծ Թուրանի գաղափարով են առաջնորդվում։ Եվ Չինաստանի հյուսիս-արևմուտքում մոտ 30 միլիոն ույգուրներ են ապրում, թուրքալեզու ժողովուրդ։ Դրանք էլ իրար հետին։ Մեր բնական դաշնակիցները կարող են լինել Իրանը, Չինաստանը, որը լարված հարաբերություններ ունի այդ ույգուրների հետ, Հնդկաստանը, որը լարված հարաբերություններ ունի Պակիստանի հետ, որովհետև Պակիստանը մուսուլմանական երկիր է, ատոմային տերություն է, Հնդկաստանը եւս ատոմային տերություն է եւ նրանք տարածքային վեճ ունեն իրար մեջ, տարածքային վեճ ունեն։ Մեր դաշնակիցը կարող է լինել Հունաստանը, որը շատ լարված հարաբերություններ ունի Թուրքիայի հետ, Կիպրոսի հարցով նաև։ Հյուսային Կիպրոսը զավթել է, չէ՞ Թուրքիան։ Բացի դրանից արաբական որոշ երկրներ։ Բացի դրանից, որտեղ մեր հայրենակիցները լինելով քրիստոնյա, մուսուլմանական արաբական երկրներում ապրում են հավասար պայմաններով, ոչ մի ճնշման չեն ենթարկվում։ Ուրեմն մեր դիվանագիտությունը չի աշխատել։ Բանակի զինվորներին ու ազատամարտիկներին մենք չենք կարող մեղադրել։ Նրանք ինչքան որ հնարավոր է եղել, այնքան կռվել են։ 3 օր շարունակ մեր զինվորներն ու ազատամարտիկները պահել են մեր Արցախի սահմանները։ Մի քայլ չեն կարողացել թուրքերը գալ առաջ, բայց Նիկոլ Փաշինյանը չի կարգադրել համընդհանուր զորավարակ եւ չեն ուղարկել լրացուցիչ ուժեր թիկունքը պահելու համար։ Ճեղքեն արդեն հարավից ճեղքել են թուրքերը ու այդտեղից սկսվել է արդեն իրենց կողմից առաջխաղացումը եւ տարածքների գրավումը։ Հարավից հատկապես հարավից են եկել։ Եվ հետո ես մի քանի անգամ նայել եմ այդ տեսագրությունը։ Պուտինը հայտարարել է, որ ինքը հոկտեմբերի 19-ին Ալիևիդ համաձայնեցրել է դադարեցնել պատերազմը։ Բայց Հայաստան, ասում է իզարմանս ինձ, Հայաստանի ղեկավար Նիկոլ Փաշինյանը չհամաձայնվեց, որովհետև այնտեղ կար նաև կետ, որ փախստականները վերադառնում են իրենց նախկին ապրելու տարածքները, այդ թվում նաև Շուշի։ Հետո գար մի քանի հարյուր ընտանիք Շուշի ադրբեջանցիք ապրեին այդ ժամանակ։ Ամբողջ Խարվաճարը մերն էր, Բերձորը մերն էր, Շուշին մերն էր, Հադրութը մերն էր։ Ընդհանրապես վերցրել էին ուրեմն Աղդամը, Ջեբրայիլը, Զանգելանը, Ղուբատլին, Ֆիզուլին։ Դրանք էին վերցրել ադրբեջանցիք։ Այդ իրավիճակում ուրեմն Նիկոլ Փաշինյանը չի համաձայնում, պատերազմը գնաց այնքան ժամանակ մինչև եկան եւ գրավեցին ադրբեջանցիք Շուշին, նորեն ժամանակ Շուշին եթե վերցրելն, վсё, Ստեփանակերտը արդեն բռի մեջ է։ Այդ ժամանակ արդեն Նիկոլ Փաշինյանը Երևանում նստած հերրավար ստորագրեց կապիտուլյացիոն համաձայնագիրը, որի ընթացքում Ադրբեջանին հանձնեց ոչ միայն այն տարածքները, որ նրանք հանձնել էին, վերցրել էին, այլ նաև ամբողջ Խարվաճարի շրջանը եւ Բերձորի շրջանը, որոնք մեր զինվորներն ու ազատամարտիկները պահել էին,
ավելի քան 3000 քառակուսի կիլոմետր տարածք հենց այնպես թղթի վրա ստորագրեց ու հանձնեց, ընդ որում ինքը կատարեց իշխանազանցություն եւ դավաճանություն, հանձնելով այդ տարածքները Ադրբեջանին։ Պարոն Բազեյան, իսկ հիմա տեսեք, 2 օր առաջ լուր տարածվեց, որ ազգային ժողովի 44 օրյա այդ դեպքերը, հա, պատերազմական իրողությունները քննող քննիչ հանձնաժողովը ավարտել է իր աշխատանքները եւ ուրվոր է պետք է այդ ինֆորմացիան ներկայացնի խորհրդարանին։ Եվ արդեն կա տեղեկատվություն, որ ամեն ինչ այս իշխանությունը արել է, փաստերն այնպես է ներկայացվում, որ ուղղակիորեն մեղադրանքի է ներկայացվում բանակին, զինվորականներին, հրամանատարներին եւ անգամ այսպիսի տեղեկատվություն է արդեն տարածվում, որ շատ շուտով կալանավորումների, ձերբակալությունների մի նոր ալիք է սկսվելու, ինչ կասեք այս առնչությամբ, տեսեք, փաստերը դուք համադրելով ասում եք, բայց այն մարդիկ փաստերը փոխում են։ Ասում են իրենք են մեղավոր, Փաշինյանը չի մեղավոր, հո Փաշինյանը զինվորական չի, կներեք, հետո հիշում եք, որ ասում էր, ես հո զինվորական չեմ, շատ բան չեմ հասկանում, բերեմ դնում են թուղթը դիմացած, ասում են այսպես, ես էլ համաձայնությունս տալիս էի։ Պատերազմական իրավիճակում համաձայն մեր համանadrության Փաշինյանը եղել է գերագույն գլխավոր հրամանատար։ Փաշինյանը չի կարգադրել, որ Իսկանդերով խփեն, ինքը հայտարարեց Իսկանդերը պայթել է 10%-ով առաջ բերելով ռուսների քմծիծաղը։ Նման բան չի կարող լինել, որ Իսկանդերը պայթի 10%-ով։ Կարող էին, եթե չէին կարողանում օգտագործել, չունեին մասնագետ Իսկանդերը օգտագործելու, թող ռուս զինվորականներ բերեին, գումարը տային, խփեին Մինգեչարի ջրամբարին, խփեին Ադրբեջանի գազամուղին, խփեին Ադրբեջանի նավթամուղին, պարալիզացնեին Ադրբեջանի տնտեսությունը, բայց դա չեն արել։ Հաջորդը գնել էին Ռուսաստանից ռմբակոծիչներ, որոնց հրթիռները չունեին։ Այդքան փող էին ծախսել, բերել էին ռմբակոծիչներ, որոնք հրթիռներ չունեին, որ խփեին։ Հաջորդը ուրեմն Նիկոլ Փաշինյանը Շուշին երբ որ հանձնեցին, ազգային ժողովում հանդես է գալիս, Շուշին մեզ պետք էր, Շուշին մի հատ դժբախտ դժգույն քաղաք էր։ Շուշին բերդաքաղաք է։ Եթե Շուշին վերցրել են, ուրեմն էլ Ստեփանակերտը նորից եմ կրկնում բռի մեջ է։ Հիմա հարց է ծագում, ոնց վերցրեցին Շուշին, կամ եղել է դավաճանություն, կամ շատ վատ կազմակերպված պաշտպանություն, որովհետև Շուշին այո բերդաքաղաք է, ժամանակին որ Արկադի Տեր-Թադևոսյանի կոմանդոսի գլխավորությամբ մենք ազատագրեցինք Շուշին, դա մեզ հրաշք էր թվում։ Շուշիից հետո սկսվեցին մնացած տարածքների ազատագրումները։ Պարոն Բազեյան, 1 տարի առաջ, սեպտեմբերի 19-20-ին Արցախում տեղի ունեցած ցեղասպանական գործողությունների հետևանքով Արցախը հայաթափվեց։ Շատերն այսօր այն համոզման են, որ եթե ճիշտ աշխատեր Հայաստանի իշխանությունը միջազգային կառույցների հետ, եթե Արցախի ղեկավարությունը տեղում ճիշտ աշխատեր Արայիկ Հարությունյանի ղեկավարությամբ եւ չլսեր ուղղակի Նիկոլ Փաշինյանի հրահանգները, ապա մենք այսօր չէինք ունենա հայաթափված Արցախ 4500-ամյա պատմություն ունեցող մեր բնորանը այսօր հայաթափված է։ Ես կխնդրեմ այս առումով ձեր գնահատականը տակ, որտեղ մի քանի օր հետո այդ մասին ավելի խորքային ենք խոսելու, ներկայացնելու ենք պատճառները, լավ, ինչու է այդպես եղավ, մենք չէինք կարող պահել մեր Արցախը։ Ուրեմն այսօրվա իշխանությունը, քաղաքացիական պայմանագիր կազմակերպության կուսակցության անդամները մեղադրանքները հասցեագրում են արցախցիներին, որ արցախցիները իբր չեն պաշտպանվել, փախել եկել են Հայաստան։ Ուրեմն նորից եմ կրկնում, Հայաստանը հանդիսանում էր Արցախի անվտանգության երաշխավորը, Արցախն էլ մեր հայրենիքի մի հատվածն էր։ Եթե Հայաստանը ոչինչ չի ձեռնարկում, արցախցիք 100,000, 120,000 արցախցիք ոնց էին կռվելու 10 միլիոն ադրբեջանցիների դեմ։ Դա մեկ։ Ուրեմն որ հարձակվեցին այդ ժամանակահատվածում, Երևանում տեղի են ունենում հանրահավաքներ։ Հայաստան դաշինքը հանրահավաք էր կատարում ուրեմն հանրապետության հրապարակում, ազգային բևեռը, այսպես կոչված, հանրահավաք էր կատարում բանում, օպերայի դիմաց ազատության հրապարակում։ Եկեք միավորվեք, հենց այդ օրերին էլ հանրահավաքի օրերին ինձ ձերբակալել են, իմ վրա սարքելով բան, արեստացին քրեական գործ ինձ տարել կալանավորել են, հենց այդ օրերին էլ ադրբեջանցիք հարձակվեցին արցախցիների վրա ու բանին ամբողջ ժողովրդին մաքրեցին, վերեցին, լցեցին Հայաստան։ Մենք ձեր կալանավորման գործին, քրեական գործին պետք անդրադառնանք։ Հսկայական քանակի ռազմական տեխնիկա մնաց Ադրբեջանին, հսկայական քանակի, շուրջ 4.5-ից 5 միլիարդ դոլարի ռազմական տեխնիկա է մնացել Ադրբեջանին, Արցախում։
Լավ, այսինքն սա այդ նույն Նիկոլը պարտավոր է հանձնման համընդհանուր զորավարակ հայտարարել, համընդհանուր զորավարակ բոլորը զինապարտ են, ես զինապարտ եմ, ովքեր որ ծառայել են բանակում, նրանք զինապարտ են, համընդհանուր զորավարակ մի քանի օր զորավարություններ անեն եւ ուղարկել ուրեմն ճակատ։ Այսինքն նկատի ունեմ, նորից կրկնեմ հարցս, այսինքն Արցախի հանձնման ծրագիրն էր, որը իրականացվեց սեպտեմբեր 19-20-ին ամբողջությամբ հայաթափելով Արցախը։ Կարող ենք այդպես ասել, որ դա մի ամբողջական Փաշինյան, Ալիև, գուցե այլ ուժեր եւս արևմտյան ուժային կենտրոնների կամ պետությունների երկրների հովանավորությամբ իրականացված գործընթացի հետ, պարոն Բազյան, եթե այսպես ամփոփենք մենք գործ ունենք, այո։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանը վերջերս հայտարարեց, որ այս նույն իրավիճակը կարող ենք մենք ունենալ առանց պատերազմի։ Այսինքն հանձնենք բանը, այս տարածքները բանը, Արցախը մնար հայկական, բայց առանց պատերազմի։ Եթե այս նույն իրավիճակը պետք է ունենանք, գնայր բանակցություններ անեիր, բանը պատերազմ չսկսվեր։ Իսկ ինքը բանարեց, թե նախկինները արդեն հանձնել են Արցախ, ես նախկիներին չեմ պաշտպանում։ Ես նախկինների հետ չեմ։ Ես միշտ հայտարարել եմ, որ եթե Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը լավ ղեկավարին երկիրը, Նիկոլ Փաշինյանը նման մեկը չէր կարող գալ փողոցից վերցնել իշխանություն։ Կամ Սերժ Սարգսյանը հայտարարեց, Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի, ինչու՞ էր Նիկոլը ճիշտ։ Կամ ես Նիկոլին չեմ պարտվել եմ ավելի հզոր ուժերի, այսինքն ակնարկումը բանը, արտասահմանից իբր թե բանը, էլի, իրան բան են արել, որոշել են ու ասել են։ Կյանքի գնով պայեր իշխանությունը չկար Նիկոլը Արցախ հանձներ Թուրքին։ Այսինքն դուք այդ հարցում նաև մեղադրում եք նախկին ղեկավարներին։ Ես մեղադրում եմ նաև նախկիններին, որոնք չճանաչեցին Արցախի անկախությունը Ադրբեջանից, որոնք զբաղվեցին իրենց անձնական բարեկեցության, իրենց ընտանիքների անձնական բարեկեցության խնդիրներով, երկրում աճեց կոռուպցիան, կաշառակերությունը, անարդարությունները, որը շարունակվեց նիկոլական իշխանության տարիներին։ Պարոն Բազյան, շատ է ասվում երբեմն այսպիսի մի միտք, թե նախկինները հենց բերեցին Փաշինյանին, որպեսզի օրինակ Արցախի այն 7 շրջանները, 5+2 այդ հարցը լուծվեր, բայց Փաշինյանը առաջ անցավ, խաբեց նաև նախկիններին, գնաց համագործակցեց Ալիևի հետ, այս սցենարը հնարավոր համարում եք, որ եղած չեմ բացառում, բայց ոչ էլ կարող եմ ասենք հաստատել, չեմ բացառում, բայց չեմ կարող հաստատել, բայց որ Ալիևի պլանավորած, պայմանավորած մեր պետությանը տարել է անպատրաստից պատերազմի, դա ես բազմաթիվ տեղերից լսել եմ ու կարդացել եմ։ Ասենք օրինակ 2018 թվականին իշխանության եկող Նիկոլ Փաշինյանին բոլորը գիտեն, չէ՞ ով էր։ Մեր ԱԱԾ-ն չգիտեր, թե այդ ինչ մարդիկ են այսպես կոչված հեղափոխություն իրականացնում, իրականում դա հասկանում են։ Կան տվյալներ, որ Նիկոլը եղել է ԱԱԾ-ի գործակալ։ Այսինքն ներսից են գործել։ Մեր դեմ այդ տրոյական ձիու սխեման է գործել։ Ներսից պայթեցրեցին երկիրը մեր։ Բայց մեր ԱԱԾ-ն որտեղ է։ Կներեք, ես մի բան անեմ, էլի նշեմ, էլի, փաստ որպես։ Մոտ մի 40-50 հոգով մտել են ռադիոտուն 18 թվականին։ Ռադիոտունը պետական պահպանության օբյեկտ է, ստրատեգիական նշանակություն ունեցող։ Կարող էին Նիկոլին էլ հետը կալանավորել, որ շարժումը մարեր, բայց չեն կալանավորել, թողեցին, որ շարժումը զարգացնի, հետո նստեցին բանավեճի Նիկոլ Փաշինյանն ու Սերժ Սարգսյանը, Նիկոլը հայտարարեց, որ դուք արդեն չունեք իշխանություն, տեսեք փողոցում ինչա կատարվում։ Ու իրանք եկան մերժիրով, մերժիր Սերժին դեմ է սիգնալ տուր, տանում էին դագաղներ էին դնում այն ժամանակվա ասենք պաշտոնյաների մարդկանց դեմը բան, իրանք եկան մերժումով իրանք եկան։ Մենք պայքարում ենք հանուն մեր զավակների ապագայի, որ հզորացնենք բանակը, ես ձևերը կասեմ ինչպես են ենթադրում, ասենք այդ ամեն ինչը անել, հզորացնենք բանակը եւ ազատագրենք Արցախը։ Միջազգային հարաբերությունները ես ուզում եմ շեշտել եւ մեջ բերել Գարեգին Նժդեի խոսքերը, միջազգային հարաբերություններում ուժն է ծնում իրավունք։ Իսկ մեր պաշտպանության, մեր անվտանգության, մեր ուժի գլխավոր երաշխավորը դա հայոց բանակն է։ Հետևաբար ամեն տեղից ամեն ինչ պետք է կրճատել, ուղարկել բանակի զորացմանը։ Ոստիկանների ուղիղ կեսին տարբեր ծառայությունների պետք է ուղարկել բանակ զինծառայության։ Ոստիկանների աշխատավարձերը Նիկոլը բարձրացրել է, տարին մի քանի անգամ էլ տալիս են մեկ աշխատավարձի չափով պատկերավճարներ, որովհետեւ ծառայեն իրեն։ Այսօր իր գլխավոր հենարանը ոստիկանության տարբեր ստորաբաժանումներն են եւ ցավոք սրտի նաեւ երկրապահ կամավորականների միության վերնախավը։
Շատ կարևոր բան եք ասում, պարոն Բազյան, խիստ մտահոգիչ է բանակում, այնինչ տեղի է ունենում բանակում, լավագույն կադրերից են ազատվում, բանակի թվաքանակն են կրճատել, այսինքն մենք պատերազմող երկիր ենք եւ մեր սահմանները այսօր կարելի է ասել, նույնիսկ գուցե ռազմական գաղտնիք է, որ իրավունք չունեն։ Մի շարք վաստակաշատ զինվորականների վրա հարուցեցին քրեական գործեր եւ կալանավորեցին Գրիգորի Խաչատուրովին, կալանավորեցին Յուրի Խաչատուրովին, իսկ Յուրի Խաչատուրովը հանդիսանում էր ՀԱՊԿ-ի նախագահը։ Խաչատուրովից հետո արտահերթ ՀԱՊԿ-ի նախագահ դարձավ Բելարուսի ներկայացուցիչ ԶԱՍ-ը, իսկ Բելարուսի ղեկավար Լուկաշենկոն Ալիևի դաշնակիցն է։ Երկրապահին հիշատակեցիք, ԵԿՄ-ն միշտ եղել է այսեն կառույցը, հա, կռված տղերքի, ինչպես ասում են, Վազգեն Սարգսյանը ստեղծեց, դուք եք ԵԿՄ-ի առաջին փոխնախագահն, իրականում Վազգեն Սարգսյանը վարչապետ, այն ժամանակ պաշտպանության նախարար էր եւ ամբողջությամբ կառույցը դուք եք ղեկավարում։ Ես նաեւ որպես համագործակցել եմ, որպես լրագրող այդ ընթացքում եւ շատ լավ գիտեմ, թե ինչ կարեւոր դեր էր կատարում ԵԿՄ-ն, սոցիալական խնդիրներ եք լուծում, բայց նկատի ունեմ ազատամարտիկների, ընտանիքների հարցերն եք լուծում, բայց միաժամանակ այն կարևոր կառույցն էր, որ ինչպես ասում են, ձեռքը պուլսի վրա էր, հա, անհրաժեշտության դեպքում զենք կպիտի վերցներ եւ գնար հայրենիքը պաշտպանելու։ Այսօր ինչի է վերածվել ԵԿՄ-ը։ Երկրապահը հանդիսանում է բանակի ռեզերվը, առաջին ռեզերվը։ Այսինքն, եթե պատերազմական որևէ իրավիճակ լիներ, մենք մեր բանակի զինվորների հետ կողք կողքի պաշտպանելու ենք Արցախը եւ մեր հայրենիքի սահմանները։ Բայց երկրապահը լինելով հասարակական կազմակերպություն, ինքնաֆինանսավորող կազմակերպություն էր։ Ես բազմաթիվ գրություններ եմ ուղարկում տարբեր, ասենք, մարդկանց բարեգործների եւ այլն, որպեսզի որոշակի գումարներ փոխանցեն։ Այդ գումարներով մենք օժանդակություն ցուցաբերենք զոհվածների ընտանիքներին, հաշմանդամ դարձած ազատամարտիկներին, կազմակերպում ենք նաեւ ջոկատներ, կամավորական գնում են սահմանային պաշտպանում։ Այսօրվա երկրապահը պետ բյուջեից է ֆինանսավորվում։ Պետական բյուջեից ամիսը մի քանի 100 միլիոն փող են ուղարկում երկրապահի վարչություն, այդ շինության կոմունալ ծախսերն, աշխատողների աշխատավարձերն, մասնաճյուղերի եւ այլն այդ բաներն ու ցավոք սրտի, ասենք, ես ուզում եմ մեկ օրինակ բերել, Տաուշի երկրապահի մարզային խորհրդի ղեկավար Ոմն անունը չեմ հիշում, երկրապահի զինանշանը մեքենայի վրա քշել էր բողոքի ցույց իրականացնող ժողովրդի վրա։ Հա, այսինքն կարող ենք ասել, որ երկրապահը այսօր կատարում է Նիկոլ Փաշինյանի, ՔՊ-ի, այս խմբակի իշխանության եկած այս մարդկանց պաշտպանության շարքային երկրապահները դեմ են այդ ամեն ինչին, շարքային շատ կան երկրապահներ, որոնց հետ ես առնչվում եմ, երկրապահի վերնախավը, երկրապահի ղեկավար Մարմինը Սասունը քայլել է Նիկոլի հետ։ Սասունը հայտարարեց, որ այս ապրիլյան հեղափոխությունը շատ ավելի կարևոր էր, քան Արցախյան ազատամարտը։ Ես էլ հաստատում եմ, որ ես իրեն էլ եմ դեմ դիմաց ասել, որ ոչ մի հեղափոխություն էլ 18 թվին չի եղել։ Եղել է շատ པարզ իշխանափոխություն կամ իշխանատվություն։ Ման Բազյան, ոչինչ չի փոխվել։ Նույն կաշառակերությունն է, նույն կոռուպցիան է, նույն տարբեր կարգի մրցույթներում հաղթում են միայն այդ իշխանական վերնախավի ներկայացուցիչները, շինարարությունը, ասֆալտապատումը եւ այլն, դղյակներ են առնում, արտասահմանում բանկային հաշիվներ են բացում, Գուլյատն ելնում, այսպես ասած, Նիկոլ Փաշինյանը գնում է Գերմանիա, հեծանիվա քշում, Իրակինը լոբիա մաքսիմի փրկը մենք սովորական ժողովուրդ ենք, էլի գնում է գյուղացիներից բանմանը առնում, փողը տալիս է, իրան ներքին գործերի նախարարը հարսանիք էր թե ինչ էր, շաբաշա տալիս 20,000 նոսները, սենց շարմա թրի վրա, դաստեքով 20,000 նոսները, բան թոշակարում, որ 33,000-ը մինիմալ թոշակը ստան, ոնց ապրեդ 33,000-ով, առաջանում է սոցիալական բևեռացում, այսինքն բարձրաստիճան պաշտոնյաները, նրանց ընկերները, նրանց հարազատները ունեն շատ ավելի բարձր կենսամակարդակ, իսկ մնացած ժողովուրդը շատ ունի ցածր կենսամակարդակ, առաջանում է սոցիալական բևեռացում, իսկ բևեռացված հասարակության մեջ դժվար է ակնկալել ազգային միասնություն եւ ազգային համերաշխություն։ Պարոն Բազյան, ուզում եմ շարունակել բանակի թեման հետևյալ առումով, տեսեք, կա շատ լուրջ անհանգստություն հետևյալ պահի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանը տարբեր հարցերում մեղադրելով բանակի ռազմական ղեկավարությանը, հրամանատարներին, գեներալներին, ինչպես արդեն ասացիք, կալանավորելով շատ շատերին, քրեական գործեր սարքելով, միաժամանակ մի այլ վտանգավոր բանել է անում, ինչի մասին դեպ վերջերս համահայկական ճակատ շարժման առաջնորդ Աշակ Կարապետյանը շատ հետաքրքիր ու շատ կարևոր մի
փաստ բացահայտեց, դա այս իշխանության հերթական դավաճանական քայլերից մեկն է, որը բացահայտեց պարոն Կարապետյանը, տեսեք ինչ է ասում, որ Տավուշում հողերը ոնց են հանձնվել։ Ալիևի որոշման տակ հողերի հետ հանձնման հետ կապված կա գլխավոր շտաբի պետի ստորագրությունը եւ կա պաշտպանության նախարարի ստորագրությունը։ Փաշինյանը գնում է համագործակցության, Ալիևի հետ համաձայնության տարածքներ զիջելու հարցում, բայց այդ փաստաթղթերի տակ երևում են զինվորականների ստորագրությունները, այսինքն կգա ժամանակը, եւ Փաշինյանը կասի հողը ես չեմ տվել, հողը տվել է գլխավոր շտաբի պետը։ Չի կարող ասել, կներեք ընդհանրապես։ Բայց նրանց ստորագրությունները ինքն է նշանակել պաշտպանության նախարարին, ինքն է նշանակել գլխավոր շտաբի պետին, ինքն է տալիս հանձնարարական այդ մարդկանց, ինքը նշանակել է նաև պաշտպանության նախարարի 3 տեղակալներ ըստ սահմանադրության, ինքը նշանակում է արտաքին գործոս նախարարին, նրա 3 տեղակալներին, մեր բոլոր դեսպաններին, ինքը նշանակում է ներքին գործերի նախարարին, նրա 3 տեղակալներին, ազգային անվտանգության ծառայության պետին, նրա 3 տեղակալներին, գլխավոր դատախազին, նրա 3 տեղակալներին, մարդու իրավունքների պաշտպանին ԿՊ-ից են տարել մարդու իրավունքների պաշտպան, մարդու իրավունքների պաշտպանը կոչված է պաշտպանելու քաղաքացու իրավունքները իշխանությունների ոտնձգությունից։ Նիկոլը իրավունք չունի պատասխանատվությունը հանձնել այն մարդկանց վրա, որոնց ինքն է նշանակել։ Թողնես մարդ նշանակել, որ այդ բանը չստորագրեին։ Եկասի ես Իր համաձայնությամբ է եղել ամեն ինչ։ Իրանից համաձայնություն պետք է ստանային, որ այդ բանը անեին։ Բայց ես կներեք, ասենք, որ հիմնարկում տնօրեն է, ասենք վարչության պետերը ինչ-որ բան այնպես չեն արել, մեղավորը վարչության պետերն են, տնօրենը թողանի ազատ այդ վարչության պետերին ուրիշներին նշանակի։ Ինքն նշանակել չէ այդ մարդը։ Հասկանալի է, բայց ինքն նշանակել է այն մերքին գործերի նախարարին, որը կապոցներով 20,000 դրամները բաժանումա բան է, տալիս է, ասենք, հարսանիքի շաբաշ է տալիս, թե ինչ անում է, կադրը տեսած կլինեք։ Չէ, խնդրի հետևյալն է, դա մի այնպիսի process է, տարածքների փոխանակում, հանձնում, հա, այս process-ը, որ դա միայն պետք է լիներ ըստ զինվորականների, դա պետք է լիներ, ասենք, նախագահի մակարդակով, վարչապետի մակարդակով, ինչ իրավունք ունի գլխավոր շտաբի պետը տարածք զիջելու։ Ինչին մղում է Փաշինյանը, ասում Փաշինյանն ասում է գնա ստորագրի եւ տարածք։ Նրանք կատարում են Փաշինյանի հանձնարարականները։ Այսինքն առանց Փաշինյանին տեղեկացնելու, առանց Փաշինյանից թույլտվություն ստանալու, նրանք այդ քայլերին չէին դիմի։ Այսինքն դուք այն համոզման եք, որ որքան է փորձի Փաշինյանը մանևրել, Փաշինյանը ունի թիվ 1 մեղավորը։ Անվերահսկելի լիազորություններ, ինքը հանդիսանում է թիվ 1 պատասխանատուն եւ թիվ 1 մեղավորը։ Ինքը ունի անվերահսկելի լիազորություններ։ Ինքը այսօր դարձել է բռնապետ։ Ինքը նորից եմ կրկնում, ոստիկանների քանակը կրկնապատկել է, դրանց աշխատավարձերը բարձրացրել է, այդ թվում նաև բյուրոկրատական ապարատը ուժացրել են, դրանց աշխատավարձերը բարձրացրել են եւ ինչպես ասացի, տեղի է ունենում սոցիալական բևեռացում։ Այո։ Մամբազյան, կուզենամ հետևյալ ցավալի մի փաստի եւս անդրադառնանք 2 տարի առաջ 2022 թվականի այս օրերն էր սեպտեմբերի 13-14-ին Ադրբեջանը ուղղակի լայնամասշտաբ ագրեսիա իրականացրեց Հայաստանի Հանրապետության դեմ Սյունիքի հատվածով, Ջերմուկ, Գեղարքունիքի մարզ, Բարթենիս, Իշխանասար, մենք ունեցանք 207 զոհ, ունեցանք 20 գերեվարված, ունեցանք 293 վիրավոր, ընդ որում այդ օրերին շատ ողբերգական իրողություններ տեղի ունեցան 5 կանանց զինվորագրված պայքարող մեր կանանց ահավոր գնդակահարությունների ենթարկեց թշնամին եւ այդ զարուրելի կադրերը այսպես տարածում էին ամբողջ համացանցով, ինտերնետով եւ օրեր առաջ, այսինքն 13-ին եւ 14-ին մենք որևէ իշխանության, որևէ ներկայացուցիչ չտեսանք, որ նրանք այցելեին Եռաբլուր ռազմական պանթեոն եւ զոհերի հիշատակը հարգող որևէ հայտարարությամբ հանդես գային, ծաղկեպսակ դնեն, այս երևույթին կխնդրեմ անդրադառնալ, պարոն Բազյան, նախկին տարիներին անկախ նրանից նախկիների գործած բոլոր սխալների, բայց հիշատակի օրեր կային, հիշատակի փառքի սրահներից սկսած այս մարդիկ այսօր փակում են, այն ժամանակ կային հիշատակի օրեր, մարդիկ այցելում էին, պաշտոնապես խոնարհում էին իրենց գլուխը, խոնարհում էին ծաղիկներ, հիշատակի հավերժացման գործընթաց կար, այսպես ասած, այսօր դա են ասում, չկա ոչ մի բան, անգամ ցուցակներն առ այսօր 207 զոհված տղաների անունները հայտնի չեն,
Նպատակը ո՞րն է։ Պարոն Բազյան, թաքցնել, ի՞նչն է նպատակը։ Այսպես զրոյացնել հաղթող, ասենք հանուն հայրենիքի կռված տղաների հիշատակը, հա։ Հայ իշխանությունը պայքարում է մեր ազգային արժեքների դեմ։ Հայ առաքելական եկեղեցու դեմ են պայքարում։ Ուրեմն մեր ազգային սովորույթների, տրադիցիաների դեմ են պայքարում։ Ասացի, որ մոռացեք ցեղասպանությունը, իրենց մոտեցումն է, Մասիսար եւ այլ, մոռացեք Արցախ, Արցախը Հայաստանի վրա բեռ էր եւ այլ, այդպիսի իրավիճակ է այսօր ստեղծվել։ Պետք է գտնել ելքեր։ Իսկ ելքերը այս իշխանության հերացումն է որպես միջոց մեր ժողովրդի եւ մեր պետության արժեվ ծառացած խնդիրները լուծելու համար։ Որպես միջոց, չեմ ասում նպատակ։ Նպատակը այլ է։ Նպատակը մեր բանակը հզորացնելն է, նպատակը ժամանակի ընթացքում Արցախն ազատագրելն է, որպեսզի մենք մեր սերունդը դա անի, մենք չթողնենք այդ բեռը մեր զավակների ու մեր թոռների վրա։ Իսկ դրա համար պետք է համախմբել մեր ժողովրդին, համախմբել մեկ գաղափարի շուրջ, հզորացնել Հայաստանի բանակը, ազատագրել մեր հայրենիքը եւ Արցախը միասնաբար։ Ուրեմն, իսկ բանակի հզորացման համար ես նորից եմ կրկնում, ոստիկանների ուղիղ կեսին պետք է ուղարկել բանակ զինծառայության։ Բյուրոկրատական ապարատը կրճատել, այն միջոցները, որոնք բյուջետային հատկացում են նրանց համար, ուղարկել բանակի ռազմատեխնիկական զարգացմանը, բանակի զինվորների կացարանների բարելավմանը, զոհված ազատամարտիկների ու զինվորների ընտանիքների ուրեմն կենսաթոշակների բարձրացմանը, հաշմանդամ ազատամարտիկների կենսաթոշակների բարձրացմանը։ Ամեն ինչ պետք է անել բանակի համար։ Մենք գտնվում ենք երկու քննադատական պետությունների արանքում, կներեք ավարտեմ։ Թուրքիա եւ Ադրբեջան, մեր պաշտպանության, մեր անվտանգության գլխավոր երաշխավորը բանակն է։ Եթե ազգային անվտանգությունը ճիշտ կատարի իր պարտականությունները, այդ թվում նաև որոշ չափով ազգային անվտանգության ծառայությունը, մեր սփյուռքա, մեր բնակչության ընդամենը 1/3-ն էլ չի ապրում Հայաստանում։ Մենք 2/3-ը ապրում են Սփյուռքում, ավելի շատ, մոտ 10 միլիոն հայություն կա ամբողջ աշխարհում մեկ։ Դրա համար պետք է վերականգնել Սփյուռքի նախարարությունը շատ ավելի լայն լիազորություններով ու գործառույթներով եւ այն սփյուռքահայերին, ովքեր ունեն նաեւ Հայաստանի քաղաքացիություն, կա երկքաղաքացիության մասին օրենք, թույլատրել մասնակցելու Հայաստանի խորհրդարանական ընտրություններին մասնակից դառնալով հայրենի պետության կառավարմանը։ Իսկ հետագայում այս խորհրդարանական համակարգը մեր պայմաններում իրեն չարդարացրեց։ Այս պայմաններում Նիկոլ Փաշինյանը դարձել է բռնապետ։ Ինքը ամեն ինչ ինքն է որոշում, ամեն ինչ ինքն է թելադրում։ Վահագն Խաչատուրյանը ոչինչ չի որոշում։ Ընդամենը պետբյուջեից հսկայական փող են ծախսում, այդ կառույցի կոմունալ ծախսերն է, նրա ոյաժներն է արտասահման եւ այլ, գնում է Մերձբալտիկա դաշնամուր է նվագում։ Ինքը ընդամենը ստորագրում է, ինչ դեմ տան ինքը ստորագրում է։ Ավելորդ կառույց է, դրա համար պետք է փոխվի սահմանադրության փոփոխություն, ոչ նիկոլական տարբերակով։ Պետք է լինեն սահմանադրական փոփոխություններ, վերականգնվի նախագահական համակարգը։ Մեր պայմաններում, քանի որ քաղաքական դաշտը կայացած չէ, խորհրդարանական համակարգը իրեն չի արդարացնում։ Բանակի հետ կապված, քաղաքական համակարգի փոփոխության հետ կապված ասացիք, այդ բոլորը կլինի միայն այն դեպքում, երբ որ սրանք հեռանան։ Իսկ քանի դեռ հեռացած չեն, սրանք քանդում են մինչև վերջ։ Տեսեք, ես ուզում եմ ասացիք ձեր խոսքում Արցախը հետ բերելու մասին, չէ՞։ Բայց այս մարդիկ ընդամենը մի քանի օր առաջ Ալեն Սիմոնյան, այնտեղ կա մեկին էլ հիմա կանդրադառնանք, Գուրգեն Մելքոնյան անունով, որը գեներալ է համարվում, մարդիկ ասում են գեներալ լեյտենանտ։ Ահա, տեսեք, ասում են Արցախ չկա։ Հիմա այդ մասին կխոսենք, ասում են այո, Արցախի ներկայացուցչություն չկա, Լեռնային Ղարաբաղ եզրույթը մենք այլևս չենք օգտագործում, չկա, նախագահ չկա Արցախի ամբողջ, տեսեք ինչ է ասում Ալեն Սիմոնյանը, Հայաստանի Հանրապետությունը լիակատար ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Լեռնային Ղարաբաղը մեջը, սա հստակ բառացի ես մեջբերում եմ անում Ալեն Սիմոնյանից։ Սրան հետ միաժամանակ Գուրգեն Մելքոնյան կոչված գեներալ լեյտենանտը հայտարարում է, ով ի դեպ ոգևորված ասում էր, որ ինքը Արցախի ազատագրությանը մասնակցել է, այսօր ասում է արցախցիներ, դուք ձեզ հյուրի նման պահեք, դուք ձեզ Հայաստանում հանկարծ չակտիվանաք, Հայաստանի ներքաղաքական իրողություններին չմասնակցեք, այսինքն այս մարդիկ ինչ են ուզում, այս մարդիկ ամբողջությամբ փակել են ուզում, պարոն Բազյան, Արցախի էջը, որպեսզի հետո երբ իշխանափոխություն լինի, անհնար լինի վերադարձը, ինչ որ կերպ ապահովել Արցախի ազատագրումը։ Պատմական տարբեր ժամանակահատվածներում ցանկացած ժողովուրդ եւ պետություն ունեցել է ուրեմն վերելք
եւ անկում։ Հիմա մենք գտնում ենք անկման փուլում, բայց գարելի է վերելքի ժամանակաշրջանը։ Իսկ նրանք, ովքեր որ դեմ են արցախցիներին բան են անում, որ իրանք թողեցին իբր թե փախան են տեղից, բան եւ այլ, արցախցիք մեր հայրենակիցներն են, Արցախն էլ մեր հայրենիքի մի հատվածն է։ Արցախը նորից եմ կրկնում, պատվար էր Հայաստանի համար։ Հիմա ինչ որ վերաբերում է այսօրվա քաղաքականությանը, որ մենք պետք է մոռանանք Արցախը բեռ էր Հայաստանի վրա, նորից եմ կրկնում, Արցախը եղել է պատվար Հայաստանի համար, ու մենք չենք կարող համակերպվել Արցախի կորստյան հետ։ Մենք ազատագրել ենք 91-ից 94 թվականների պատերազմի ընթացքում, ազատագրել ենք Արցախի բնակավայրերը եւ ազատագրել ենք նաեւ որոշակի անվտանգային տարածքներ Ադրբեջանից 30 տարի շարունակ, 30 չէ, մի 26-27 տարի շարունակ եղել են բանակցություններ, Նիկոլը հայտարարեց, նախկինները ինչ որ բանակցել են, դա ինչ չի տարկում, ես սկսում եմ իմ կետից, սկսեց իր կետից, տարավ երկիրը պատերազմի, տանուլ տվեցինք այդ պատերազմը, Արցախը հանձնեց Թուրքին։ Հետո բանը ինքը նաև հայտարարում էր, որ բանը երբ ընտրվեց վարչապետ, հրապարակում ուրեմն Արցախի ժողովուրդը ինչ չի ընտրել, հարգելի քաղաքացիներ, ես իրավունք չունեմ Արցախի վերաբերյալ որևէ որոշում կայացնեմ։ Բավոց գնաց Պրագայում ստորագրեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը 22 թվականի հոկտեմբերին, Արցախը թողնելով Ադրբեջանի կազմում։ Եվ մնացածն էլ արտասահմանյան մեր գործընկերները, ենթադրենք Պուտինն կամ որևէ մեկն է, ասում է Հայաստանը ճանաչել է Արցախն Ադրբեջանի կազմում։ Ես ոնց պետք է ճանաչեմ, ասենք Արցախն Ադրբեջանից դուրս։ Նիկոլ Փաշինյանն է ճանաչել Արցախն Ադրբեջանի կազմում, իր իշխանությունը։ Ես չեմ ճանաչել, մեր հանրությունը, մեր հանրության գերակշիռ մեծամասնությունը չի ճանաչելու Արցախն Ադրբեջանի կազմում։ Պարոն Բազյան, ձեր տարիներին է Գուրգեն Մելքոնյան գեներալ-մայորը ստացել գեներալ-մայորի կոչում, հա, այսպես ասեմ։ Ձեր այդ նախկինների օրոք Այսօր այս մարդը նման հայտարարություններ է անում, մարդ, որը իրեն համարում է Արցախի ազատագրական պայքարին մասնակից, ես ուզում եմ հասկանալ, այս տեսակը որտեղից հայտնվեց, այսպես Նիկոլ Փաշինյանը հատուկ գտավ այդ տեսակին, ով է այս մարդը, որ իրեն իրավունք է վերապահում նման հայտարարություններ անել, թե թանկագին Արմենե, ես ցանկություն չունեմ, ասենք գնահատականներ տալու առանձին մարդկանց վարքագծին, թող հանրությունը տա գնահատական։ Շատ լավ։ Անցնենք առաջ, պարոն Բազյան, ես ուզում եմ հիմա անդրադառնանք մի քանի անգամ հողում արեցինք այդ խոսքին, հիմա կոնկրետ դուք էլ են մարդկանցից մեկն եք, որի հետ կապված եւս չշրջանցեց այս իշխանությունը ձեզ եւս, եւ հաստորեն քրեական գործ սարքեցին, կարեցին, թե Ալբերտ Բազեյանը նպատակ է ունեցել Նիկոլ Փաշինյանի, դա ժողովրդական խոսքով, հա, բնութագրեմ, դուք հետո կասեք, վնասել չգիտեմ, այս իշխանությանը վնասել, լավ, այս սարքված գործի մասին մի փոքր ներկայացրեք, խնդրեմ, եւ ինչու դա արվեց։ Ես կներկայացնեմ։ Ինչու դա արվեց։ Սեպտեմբերի 22-ին ես մասնակցել եմ հանրահավաքին։ Հայաստան Դաշինքը Հանրապետության հրապարակում հանրահավաք էր իրականացնում։ 1 տարի առաջ։ 1 տարի առաջ սեպտեմբերի 22-ին ես մասնակցել եմ հանրահավաքին, եղել եմ Հանրապետության հրապարակում։ 23-ին ես տանը նստած եմ երեկոյան հերոստացույց են նայում, մի 7-8 հոգով, զինված զարդարված, մասկաներով, բանով, տես դիմակներով, զենքերը վրեկները ներխուժեցին մեր տուն։ Իմ հարցմանը ով եք դուք եւ ինչ իրավունքով եք ներխուժում մեր տուն, մեկը ներկայացավ որպես հատուկ կարևորագույն գործերով ազգային անվտանգության ծառայության քննիչ Սպարտակ Պողոսյան եւ հայտարարեց. ձեր տունը ենթակա է խուզարկման եւ արկա է ձեզ ձերբակալելու որոշում։ Իմ հարցին, թե ով որտեղ եւ ինչ փաստերի հիման վրա է նման որոշում կայացրել եւ տվել ձեզ այդպիսի հանձնարարական, նա պատասխանեց, որ բոլոր հարցերի պատասխանները դուք կստանաք ազգային անվտանգության ծառայությունում հարցաքննության ժամանակ։ Ես արդեն, չգիտեմ, այս պահին ասել եմ թե չէ, իրենց ներկայացրեցի կամովին իմ ՏՏ Մագնիշի ատրճանակը, որն ինձ որպես պարգևատրում ժամանակին նվիրել էր սպառապետ Վազգեն Սարգսյանը եւ իմ ուսորդական հրացանը եւ այդ զենքերի համար նախատեսված վկայականներն ու համապատասխան փամփուշտներ։ Նրանք խոզարկեցին տունը, առ ոչինչ չգտնելով, արգրավեցին իմ անձնագիրը, իմ զենքերի համապատասխան վկայականները, մեր տան համակարգիչի պրոցեսորը, իմ հեռախոսագիրքը եւ մարդկանց ցուցակները, որոնց ես նախատեսել եմ ապագայում Հայաստանի ապագա քաղաքական, ռազմական, տնտեսական, սոցիալական եւ այլ զարգացումները ապահովելու համար։ Ու
տարանին ազգային անվտանգության ծառայություն հարցաքննության։ Ես բոլոր հարցերին չեմ, որևէ հարցի չեմ պատասխանել, հայտարարեցի, որ սա ապօրինություն է, որ սա իշխանության հանձնարարականն է, մի օքու հավաքագրել էին Արմեն Հարությունյան կոչված մեկին, ով իմ դեմ ցուցմունք էր տվել, որի փեր ես եղել եմ այն հանցավոր խմբի ներկայացուցիչը, որ մենք փորձել ենք 7 հոգով ճեղքել ոստիկանների պատնեշը, բարձրանալ Նիկոլ Փաշինյանի առանձնասենյակ, ֆիզիկապես ոչնչացնել Նիկոլին ու բռնազավթել իշխանությունը։ Ես դատավարության ընթացքում հարց եմ տվել այդ քննիչին, որ դուք երևի տեղյակ չեք մեր սահմանադրությանը, որ եթե մենք ֆիզիկապես ոչնչացնեինք Նիկոլին, որը մեկը չէր կարող դառնալ վարչապետ։ Բանը ԽՊ-ն ունի բացահայտ մեծամասնություն ազգային ժողովում, իրենց կազմից որևէ մեկին կընտրեին վարչապետ, Պապիկյանին, ասենք թե Միրզոյանին, Սիմոնյան-Ալենին կամ որևէ մեկին կընտրեին վարչապետ, իսկ Նիկոլին հայտարարեին նահատակ սրբացնեին ու կշարունակեին իշխանավարել, եթե նման փորձ լիներ։ Դրանից զատ, ուրեմն քննիչը հայտարարում է, որ պետք է կալանավորել, քանի որ նա կարող է փախնել, լքել Հայաստանը եւ խուսափել արդարադատությունից։ Ես քննիչին ասացի, որ նախ ես երբեք որևէ իրավիճակում որևէ մեկից չեմ փախել, դա մեկ, երկրորդը, հավանաբար ձեր համար անկարելի է, որ ես ունեմ ընտանիք, զավակներ ու թոռներ, բազմաթիվ զոհված ու հաշմանդամ դարձած մարտական ընկերներ, եռաբլուր եւ երբեք չեմ լքելու Հայաստանը։ Իսկ կալանավորել են սահմանափակելով այլ անձանց հետ հաղորդակցվելու իմ իրավունքը։ Ես եղել եմ մենախցում 2 ամիս ու որևէ մեկի հետ հաղորդակցվելու իրավունք չունեի։ Ինձ մոտ կարող էր գալ միայն իմ փաստաբանը։ Հաջորդ դատականիստը եղել է 2 ամիս հետո, նորից 2 ամիս երկարաձգել են իմ կալանքը, նորից մնացել եմ կալանավայրում, եւս մեկ անգամ, եւս 2 ամիս երկարաձգել են իմ կալանքը, բազմիցս ես իմ փաստաբանի միջոցով պահանջել եմ իրականացնել առերեսում այն մարդու հետ Արմեն Հարությունյան կոչվածի, ով իմ դեմ ցուցմունք է տվել։ Եվ վերջապես մարտ ամսին առերեսում են կազմակերպում, ես նայում եմ այդ Արմեն Հարությունյանին, առաջ անգամ եմ տեսնում այդ մարդուն։ Իմ ներկայությամբ նա հայտարարեց, որ պարոն Բազյանին ես հերրակա կարգով եմ ճանաչել որպես հասարակական քաղաքական գործիչ, նրա հետ չեմ շփվել եւ որևէ առնչություն չեմ ունեցել։ Ես հարց եմ տալիս, երիտասարդ, եթե դու իմ հետ չես շփվել, ինձ չես ճանաչել, ոնց ես իմ դեմ ցուցմունք տվել։ Նա հայտարարում է, ձեր մասին ինձ պատմել է Կարեն Դավթյանը, գցում է մի հատ ուրիշի վրա։ Ասում լավ, դե բերեք այդ Կարեն Դավթյանին, իմ հետ բերեք բան, առերեսում արեք, չեմ բերում առերեսում անում։ Հետո գալիս է արձանագրությունը այդ առերեսման եւ արձակնության, որտեղ գրված է, որ Արմեն Հարությունյանը Ալբերտ Բազյանի ներկայությամբ հաստատեց իր նախկին ցուցմունքները, որ Ալբերտ Բազյանն է եղել այն խմբի ղեկավարը, ովքեր փորձել են 7 հոգով ճեղքել ոստիկանների պատնեշը, բարձրանալ կառավարության շենք, ֆիզիկապես ոչնչացնել վարչապետին, այտենց է գրում, ֆիզիկապես ոչնչացնել վարչապետին եւ ուրեմն բռնազավթել իշխանությունը։ Ընդ որում մոտիվացիան հետեւյալն է, վարչապետի հետ ունենալով գաղափարական թշնամանք։ Ես հարկ եմ համարել դատավարության ընթացքում այդ քննիչ Պողոսյանին պարզաբանել, որ գոյություն չունի գաղափարական թշնամանք հասկացողություն։ Ես Նիկոլի հետ ունեմ գաղափարական տարաձայնություններ ու պայքարել եմ նրա դեմ, ու դա իմ սահմանադրական իրավունքն է։ Դրանից զատ Այս պահին ինչ վիճակ է, պարոն Բազյան։ Հետո 5 ամիս ինձ տնային կալանքի մեջ են պահել, 5 ամիսին վերջացել է իմ տնային կալանքը, ես իմ ազատության մեջ եմ, բայց քրեական գործը դեռ չի կարճվել։ Միտումնավոր չեն կարճում, որպեսզի ձեզ անդադ այսպես լրացնեն։ Որպեսզի կտրեն ինձ իմ գործունեությունից։ Մենք հիմնադրել էինք Հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական միավորումը, արդեն մասնաճյուղեր էինք բացում Երևանի համայնքներում։ Հանրավակի օրը 22-ին ես եղել եմ հանրավակի, 23-ին, ինչպես ասացին, ներխուժեցին ներտուն եւ ինձ տարան կալանավորեցին։ Պարոն Բազյան, այս իշխանությունը մենք արդեն 6 տարիների մեջ շատ լավ տեսել ենք իրենց ձեռագիրը, փորձում են լրացնել, փակել այն մարդկանց, ումից վախ են զգում։ Հիմա ինձ համար հետաքրքիր է, վախեցել են Ալբերտ Բազյանից, որպես ԵԿՄ նախկին փոխնախագահի, վախեցել են այդ նոր կազմակերպության ստեղծման հնարավոր հեռանկարից, հա, ինչից է վախեցել ձեր անձից։ Չէի տա, անհանգստացել են, չեմ ասի վախեցել են, անհանգստացել են իմ գործունեությունից եւ ես հաստատում եմ, որ ցավոք սրտի այսօր Հայաստանում չկա անկախ դատարան։ Դատավորը ռոբոտ էր, իրեն հրանգված էր, որ ինձ կալանավորելու որոշում կայացնի։ Իսկ ազգային անվտանգության ծառայությունը ոչ թե պետք է զբաղվեր իմ նմանների վրա քրեական գործ հարուցելով, այլ պետք է զբաղվեր պետության անվտանգության հետ կապված խնդիրներով, արտաքին վտանգների գնահատում, համապատասխան անվտանգային միջոցների իրականացում եւ այլն եւ այլն։ Չի զբաղվում, ես այդ քննիչին հարց եմ տվել։ Փաշինյանի հրահանգներով է։ Պարոն քննիչ,
կոչված եք, երթվել եք, ես արդեն ասացի, երթվել եք ծառայելու Հայաստանի Հանրապետությանը, թե Նիկոլ Փաշինյանի, բայց Հայաստանի Հանրապետությանը, ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանը ունի իրեն հատուկ անվտանգության իշխանությունը, ծառայություն, պետական պահպանության ծառայություն, որը ապահովում է բարձրաստիճան պաշտոնյաներին թիկնազորով եւ պատասխանատու է նրանց անվտանգության համար։ Իսկ ազգային անվտանգության ծառայությունը պետք է զբաղվի միայն պետության անվտանգության խնդիրներով։ Մենք ունենք սփյուռք, բոլոր սփյուռքահայերի տարբեր պետություններում կարող էին իրենց գրանցել որպես գործակալներ ինֆորմացիա ստանային։ Օրինակ Իսրայելը ո՞նց անում։ Մոսադը աշխարհի ամենահզորագույն բանն է, հետախուզական ու անվտանգության ծառայությունն է։ Բոլոր հրեաները բան են անում, տեղեկատվություն են հաղորդում այդ ուրեմն Մոսադին եւ բնականաբար որոշակի լոբինգ են անում տարբեր երկրներում։ Լավ, պարոն Բազյան, շատ կարճ մեր եթերաժամանակն արդեն մոտենում է ավարտին, եթե կարող եմ հիմա հասկանալ եմ ուզում, ձեր գործով ինչքան դա պիտի ձգվի, դուք որոշել եք դիմել Եվրոդատարան, ինչ որ պայքարի ինչ փուլեր փորձելու եք անցնել իրավական հարթության մեջ։ Ես իմ փաստաբաններից խնդրել եմ, որպեսզի նախապատրաստեն գործերը հանձնեն Եվրոդատարան, բայց այնտեղ բնականաբար հերթ կա եւ ժամանակ է պահանջվում երկար, գուցե տարիներ, որպեսզի հերթը հասնի, դա իր հերթին, բայց ես նաև հայտարարել եմ, որ մեզ համար ցանկալի էր, որ ին վրա հարուցված քրեական գործը չեղյալ հայտարարվեր Հայաստանի դատական իշխանության որոշումով եւ ես ասենք ազատություն ստանայի մեր դատարանի, ասենք արդարացի որոշումով։ Իսկ ինչ վերաբերում է ապագայի խնդիրներին, ես ունեմ 250 սուբյեկտի ցուցակ, ընդդիմադիր առողջ ազգային քաղաքական ուժեր, հասարակական կազմակերպություններ, հիմնադրված ազատամարտիկների կողմից, հիմնադրված պայստազորի զինվորականների կողմից, արդեն ասացի, տարբեր մարդկանց կողմից, մասնագետներ եւ այլն, եւ մենք պլանավորում ենք համաժողով անցկացնել հոկտեմբերի ամսին երևի կհասցնենք ձևավորել այլ ընտրանք գործող իշխանությանը, որովհետեւ մի հայտարարեք, այս իշխանությունը հենց դուք ինչ որ բան հայտարարում եք, կամ փորձում եք կանխել։ Մենք մեր գործունեությունը ծավալում ենք հրապարակայնորեն։ Մենք ունենք նաեւ քաղաքական ծրագրեր, ինչպես պետք է անել, որպեսզի զարգացնենք երկրի տնտեսությունը, մենք մեր հարաբերությունները կարգավորենք մեր արտաքին գործընկերների հետ, իրականացնենք որոշակի սոցիալական խնդիրներ, սոցիալական, ասենք, եկամուտների արդարացի վերաբաշխում իրականացնենք եւ այլն եւ այլն։ Ուրեմն այդ համաժողովը մենք կանենք մոտավորապես հոկտեմբեր ամսի երևի 3-րդ տասնյակում կձևավորենք համահայկական պայմանական անվանումը միացյալ դաշինք, որպես այլընտրանք գործող իշխանությանը։ Շատ լավ, պարոն Բազյան, եւ ավարտենք հետեւյալով, ես ուղղակի հիշեցի, չեմ կարող չասել ձեր համար շատ հարազատ Վազգեն Սարգսյանի հայտնի խոսքը, բոլորս էինք ասում, հիշում եք, որ ասում էր 21-րդ դարը մերն է լինելու, բայց ամեն ինչ արեցին, որ հենց այդ ամենակարևոր նպատակն ու երազանքը հայի Վազգեն Սարգսյանն այդ պահին նաև ներկայացում էր հենց հայության, մեր բոլորի ցանկությունը, երազանքը, որպեսզի չիրականացվի այս մասին։ Վազգեն Սարգսյանը լիարժեք ճիշտ էր, որ հայտարարում էր, որ 21-րդ դարը մերն է լինելու, եթե չլիներ հոկտեմբերի 27-ի ոչռագործությունը, ողջ մնային Վազգեն Սարգսյանը եւ Կարեն Դեմիրճյանը միասնություն դաշինքը մեծամասնություն ուներ ազգային ժողովում։ Վազգեն Սարգսյանը վարչապետ էր, Կարեն Դեմիրճյանն էլ ազգային ժողովի նախագահ էր։ Ռոբերտ Քոչարյանը մղված էր երկրորդ պլան։ 20 հոկտեմբերի 27-ից հետո ամեն ինչ փոխվեց։ Ցավոք սրտի ամեն ինչ փոխվեց։ Երևի մի օր էլ կխոսենք, թե ինչու եղավ հոկտեմբերի 27-ը։ Պարոն Բազյան, այդ օրն էլ կգա կխոսենք։ Շնորհակալ եմ ես, պարոն Բազյան, հետաքրքիր վերլուծության համար։ Վերհիշեցնեմ իմ հեռուստադիտողին, այսօր ես զրուցում եմ Երկրապահ կամավորական միության նախկին փոխնախագահ, Երևանի նախկին քաղաքապետ Նիկոլ Դուման կամավորական ջոկատի հրամանատար, հայոց աշխարհազոր ռազմաքաղաքական միավորման ղեկավար Ալբերտ Բազյանի հետ։ Լավ եղեք, կհանդիպենք։